Միավորված ազգերի կազմակերպության կոռուպցիայի դեմ պայքարի միջազգային կոնվենցիան մասնակից պետություններին պարտավորեցում է ստեղծել այնպիսի անկախ մի մարմին, որը համակարգված եղանակով կպայքարի կոռուպցիայի դեմ։ Ինչով պետք է զբաղվի այդ մարմինը։ Այն պետք է զբաղվի կոռուպցիոն բնույթի հանցագործությունների քննությամբ, հակակոռուպցիոն կրթության կազմակերպմամբ, ինչպես նաև կոռուպցիայի կանխարգելմամբ, որը պետք է նաև ներառի պաշտոնատար անձանց կողմից ստացվող ապօրինի հարստության հայտնաբերումը։ Արտասահմանյան երկրների հաջողության բանաձևը հակակոռուպցիոն մարմինի ստեղծումն է։ Գիտակցելով վերջինիս կարևորությունը, այդպիսի մարմին են ստեղծել առաջադեմ երկրներից շատերը, ինչպիսիք են Մեծ Բրիտանիան, Գերմանիան, Իսպանիան, Ռումինիան, Նորվեգիան եւ այլն։ Իսկ ինչ կստանանք այդ մարմնի ստեղծման արդյունքում։ Վաղուց արդեն հրամայական է դարձել հակակոռուպցիոն անկախ մարմնի ստեղծումը նաև Հայաստանում, որի արդյունքում էականորեն կնվազի կոռուպցիայի ներկայիս բարձր մակարդակը։ Transparency International միջազգային կազմակերպության կողմից 2015 թվականին հրապարակված տվյալների համաձայն Հայաստանի Հանրապետությունը 167 երկրների շարքում ըստ կոռուպցիայի մակարդակի զբաղեցնում է 95-րդ հորիզոնականը։